Եւ երբ Մարդու Որդին իր փառքով գայ, եւ նրա հետ էլ բոլոր հրեշտակները, այդ ժամանակ կնստի իր փառքի աթոռին, եւ բոլոր ազգերը նրա առաջ կհավաքվեն, ու նա նրանց կզատի իրարից, ինչպես հովիվն է զատում ոչխարները այծերից։ Ոչխարներին կկանգնեցնի իր աջ կողմում, իսկ այծերին ձախ կողմում։ Այդ ժամանակ թագաւորը իր աջ կողմում կանգնածներին կասի. «Եկէք, իմ Հորից օրհնուածներ, ժառանգեցէք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստուած թագաւորութիւնը, որովհետեւ քաղցած էի, եւ դուք ինձ ուտելիք տուեցիք, ծարաւ էի, եւ ինձ խմելու բան տուեցիք, օտար էի, եւ ինձ ձեզ մօտ ընդունեցիք, մերկ էի, եւ ինձ հագցրեցիք, հիւանդ էի, եւ ինձ խնամեցիք, բանտում էի, եւ ինձ այցելեցիք»։ Այդ ժամանակ արդարները նրան կպատասխանեն ու կասեն. «Տէր, ե՞րբ քեզ քաղցած տեսանք եւ կերակրեցինք, կամ ծարաւ ու խմելու բան տուեցինք, ե՞րբ քեզ օտար տեսանք ու մեզ մօտ ընդունեցինք, կամ մերկ եւ հագցրինք, ե՞րբ քեզ հիւանդ տեսանք կամ բանտում ու քեզ այցելեցինք»։ Եւ թագաւորը նրանց կպատասխանի ու կասի. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, քանի որ իմ այս փոքր եղբայրներից մեկին արեցիք, ինձ արեցիք»։ Այդ ժամանակ ձախ կողմում կանգնածներին կասի. «Անիծեալներ, ինձանից հեռու գնացէք, յաւիտենական կրակի մէջ, որ սատանայի ու նրա հրեշտակների համար է պատրաստուած, որովհետեւ քաղցած էի, եւ ինձ չկերակրեցիք, ծարաւ էի, եւ ինձ խմելու բան չտուեցիք, օտար էի, եւ ինձ ձեզ մօտ չընդունեցիք, մերկ էի, եւ ինձ չհագցրիք, հիւանդ ու բանտում էի, եւ ինձ չայցելեցիք»։ Այդ ժամանակ նրանք էլ կպատասխանեն ու կասեն. «Տէր, ե՞րբ քեզ քաղցած կամ ծարաւ, կամ օտար, կամ մերկ, կամ հիւանդ, կամ բանտում տեսանք եւ քեզ չծառայեցինք»։ Այդ ժամանակ նրանց կպատասխանի ու կասի. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, քանի որ իմ այս փոքր եղբայրներից մեկին չարեցիք, ինձ էլ չարեցիք»։ Եւ նրանք կգնան դէպի յաւիտենական տանջանք, իսկ արդարները՝ յաւիտենական կեանք։